Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ուսանողները պահանջում են ղեկավար կազմի հրաժարականը, ինչպես նաև վերջին 4 տարիների ֆինանսական հաշվետվությունը։ Մեր պահանջածը նորմալ կրթությունն է, միջազգային ստանդարտներին համապատասխան կրթությունը, որովհետև եթե մենք նայում ենք միջազգային կինոդպրոցներին, մենք 50 տարի հետ ենք մնացել այդ դպրոցներից։ Վիդեոկամերաների տարական տեխնիկայի բացակայությունների վերաբերյալ, երբ որ ուսանողին ասում ենք, գիտեք, իշխա մենք ֆինանսավորումներ չունենք, մենք տեխնիկա չունենք, դուք չեք կարող ֆիլմ նկարել, այն դեպքում, երբ որ դրան զուգահեռ մի քանի ուրիշ սենյակներում կատարվում է սենց կոռուպցիոն դեպքեր։ Ուսանողների մոտ վրդովմունք է առաջացրել ոստիկանության տեսանյութը, ինստիտուտում չարաշահումների վերաբերյալ։ Նախաքննության պարզվել է, որ պրոռեկտորը և իր ազգականները գրանցվել են որպես աշխատող, սակայն չեն դասավանդել։ Պարզվել է նաև, որ ինստիտուտի կարիքների համար ավտոմեքենայի վարձակալության պայմանագիր է կնքվել պրոռեկտորներից մեկի կնոջ հետ։ Մեքենան շահագործել է պրոռեկտորը, վատնվել է շուրջ 8,150,000 դրամ, հարուցվել է քրեական գործ։ Պրոռեկտոր Հովանես Ավակյանը ոստիկանության բացահայտումներից հետո հրաժարական է տվել։ Յուրաքանչյուր տարվա ֆինանսական տարվա ավարտին մենք հաշվետվություն ենք տալիս կառավարման խորհրդին, որտեղ 25% ուսանողներ։ Եթե ուշադիր չեն եղել կամ այդքան լուրջ չեն վերաբերվել իրենց պարտականություններին կառավարման խորհրդը, կարող են հենց հիմա իրենք 5-6-7 հոգի ընտրել իրենց մեջից, մտնել հաշվապահություն և ամեն ինչը տեսնել, կարդալ։ Որևէ օրենք չի արգելում, թե գիտեք, որ եթե դա պրոռեկտորի տիկնոջ անունով է, այդա չի կարելի։ Գուցե այստեղ կա մի քիչ չարաշահման հանգամանք, բայց օրենք չի արգելում, մեքենան աշխատել է այս բուհի կարիքների համար, բազմաթիվ, տարատեսակ, կատարել է հանձնարարություններ, եթե առավոտն էլ բերել է աշխատանքի իր գունը տարելատուն, դա էլ հանցանք չի։ Դասախոսների կարծիքները տարբեր էին։ Դավիթ Մուրադյանը շատ պարկեշտ մարդ է և շատ արժանավոր վարում է ինստիտուտը, իհարկե յուրաքանչյուր աշխատանքում բաց թողումներ կա, ով աշխատում է, նա թերություն ունի, ով չի աշխատում, նա թերություն չունի։ Ուսանողների բողոքը միանշանակ արդարացի է, որովհետև նրանք այսօր Հայաստանի Հանրապետության ազատ քաղաքացիներն են, ուսանողների պահանջը չի կարող տեղին չլինել, որովհետև նրանք ուզում են սովորել այնպիսի բուհում, որպիսի դառնան այսպես ասած ազատ, անկախ արվեստագետներ։ Երկու կարծիք կարծում եմ լինել չի կարող, որովհետև այն ինչ որ ուսանողների համար տեսանելի է դարձել, բնական է բողոք պիտի առաջացնի, տարօրինակ կլիներ, որ լիներ անտարբերություն։ Դասադուլին մասնակցում էին ուսանողների մի մասը։